Սրելի քույր եւ եղբայր, գբարևեմ քեզի, ինչ լավ է որ շապատի շապատ կդեսնվինք իրարու հետ ազո խոսքը կբաժնեցինք իրարու, դեպեդև դագավին մեր սրդերը մտահոգության մեջ չսեմ հավատքով ենք, բայց մեր միտքը եւ սիրտը Արցախին եւ Հայաստանին է, բայց այսօր գուզեմ համարոմը սկսիլ, որ գսե առաջին հովանու 5-4, թուք աստուծմեյեք որդիակներ, ու անոնց հաղթեցեք, Քանզի մեծ է հոգին, որ ձեր մեջ է, քան թե հոգին, որ աշխարհի մեջ է։ Ամեն։ Եվ այսօր ինչպես որ գտեսնակ, ունիմ շատ Քրիստոսով արժեքավոր քույրիկը, Անի Արաքելյան, եւ մենք այսօր պիտի ունենանք բացառիկ զրույցը իրարու հետ, նույն ունենալով հոգեվոր պատերազմին հետ։ Բայց նախքան անցնելը մեր զրույցին, արդոնեցեք, որ սեզի ծանոթացնեմ իմ թանկագին Անուշի Քրիստոսով քույրիկս։ Ես զինք ճանցած եմ մայիս 2019-ին, դարձյալ գիներու համակմարի մեջ, եւ Աստված մեր սրդերը իրար միացուց, եւ անսնաբես շատ օրհնված եմ իր մեջ, կհետևիմ իրեն ուսուցմունքներուն, եւ խնդրած եի իր մեջ, որ արիթոմը մենք միասին ազո խոսքը բաժնեցինք դիմադրե դրի վրա, եւ ես կհավատամ, որ Աստված ամեն բան իր ժամանակին համար ստեղծած է, եւ Անին Քրիստոսով լեցուն Սուրբ Հոգիով լեցուն քույր մնե, Եվ իր մեջ ըսկալի օրեն գերեվի Քրիստոսի սերը, գհորդի խոսած ադենը, դգնաչան աշխատող քույր մնե, ունի իրեն ասենք խումբերը, որ կմարզե եւ կպատրաստե, որտեւ Աստված իր սրդին վրա թրած է Եսայա 61-ը, որ գսե քերիներուն ազատություն կոտրած սիրտերը բժշկելու, քերիներուն ազատություն դալու եւ փանդարգյալներուն Փանդին բացվելը հրադարակելու։ Ուրեմն դերը իրեն եւ շադերուն ոչ թե միան Անին, բայց այսօր քանի որ Անին մեր իմ հետս է, անոր համար է որ զինք կշեշտեմ, ուրեմն դերը դված է իրեն այդ օձումը եւ այդ շնորհքը, խորթադու է հոգեվոր եւ անցեր իր հետ ժամանակ կանցնեն աղոթքի մեջ եւ դերոջմեն հայտնություն կստանա եւ ինչ որ ներքին բժշկություններով գարոդ ունի այդ անցը աղոտկով ադիգա Հիսուս Քրիստոսին անունովը Անին գազադակրե։ Գսենք ներքին բժշկություն, որ անոր մասին թերևս ավելի ուրիշ անգամ պիտի խոսենք, բայց այսօր պիտի գետրոնանանք հոգևոր պատերազմին մեջ։ Բարի եկածես Անի։ Բարև Կարին ջան։ Գտեստամ շատ քեղեցիկ գլխարկ մտածես։ Այո, նախ շնորհակալություն ուզեմ հայտնել Աստուծո այս արիթին համար եւ շնորհակալ եմ քեզի համար Գարին ջան, որ հոս հրավիրեցիր ինձ ամիսները կխոսեինք այսօր մասին եւ ահա այսօր զուգակցություն չէ, մենք այսօր հոս միասին այս զրույցը պիտի ունենանք եւ այս քլխարգը երկու պատճառով տրած եմ ես։ Առաջ իմ խորին հարկանքներս եւ բադիվս մեր հայ հերոսներուն, արյուծներուն, ֆեդայիներուն համար։ Մենք մեր ձեր գողքին կանգնած ենք մեր աղոթքներով։ Երկրորդ, որպես հոգևոր պատերազմի զինվոր, ես մարզված հոգևոր պատերազմի զինվոր, այս քրխարգը հակած եմ ես այսօր, Գարին ջան։ Այո, մարզված ասելով ինչպես, այսինքն ճակատ պատերազմի ճակատ երբեք կացած ես։ Շատ լավ հարցում է, ասիկա, սկացական հարցում է առաջ։ Եվ ես որպես հայի արյուն իմ մեջ զգերա այդ պատերազմի, այդ ֆեդայի արյունը, դարիներով ընթացքին ես Լիբանանի մեջ ծնած եմ, եւ մենք ասկային այդ հերոսներով, այդ մեր հորս այդ իր հերոս ըլլալ որպես օրինակ իմ յանքիս մեջ զինագիր եղած է։ Պատերազմին գիտես ինչպես Լիբանանի մեջ պատերազմ կար դարիներ, եւ հայրս այդ զենքը գրած էր, որպեսի ոչ թե միայն մեզ պաշտպաներ, հա հայ ընտանիքներ պաշտպաներ, եւ ես ասիկա դեսած էի եւ մեծած էի, երբեմն իր զենքը դունը գբերեր եւ գտեսնեինք, եւ անիկա իմ մեջս չորս կողմը չի անդրադարձած, բայց իմ մեջս այսպիսի զորավոր քաչություն մը եղած է,
եւ անշուշտ հավատքը եւ դպրոցին մեջ լսած էինք եւ ասիգա մենք հերապոխական աշկային երկերու համերգներ դլար գերթային առաջիններն էինք 10 գերուիներով եթե ասիգա դեն իրենք գիտնան իրենք ով են եւ մենք աթորներուն ոչ թե աթորներուն վրա ելած գբորայինք եւ գերքեինք այդ ոգևորված ներշնչված մեր ֆեդայիներու հերոսներու այդ երկերով բայց աթորին դռնագին վրա գելլեինք եւ գերքեինք եւ անիգա արդեն իմ մեջս էր եւ միշտ ուզած էի ես երազներես մեգներ որ ես երթայի եւ ներներուն վրա ֆեդայիներու հետ պատերազմեին նույնպես ալ իմ քույրերս անշուշտ եւ ասիգա մեր մեջը եւ այդ քիրքերը որ գարտացած ենք հարյուրավոր պատմության 1918-ը Սարդարաբադի ճակատամարտի պատմության լա մեր genocide-ին չարտին պատմությունները եւ ասիգա մեր մեջը արտընծուցած է այդ դրագը մեր արյունը երացուցած է եւ ասիգա բան մնե որ որպես հայ ժողովուրդ կգարձեմ ամեն հայ ժողովուրդ լա մեր հայրենիքի մեջ լա սպիրքա հայ աս սկացումը ունի աս ոգևորումը ունի բայց ես այդ սկացումներով անշուշտ մղված եւ իմ քույրերս ինչպես ասի, ահա այս վերջին օրերում խոսենք միասին եւ ամենքս այն սկացում ունենք ուզենք եւ որպես ֆեդայիներ այդ լերներով վրա նույն սկացումը երբեք չի փոխված երթանք եւ պատերազմին մեր զինվորներուն հետ այո այո քիդես ճիշտ նույնը ես ալ ունեցա ընդհանրապես ես օրնակ լիփանան որ մեծած եմ եւ Բուրչամուրի մեջ ապրած եմ գայես թե հեղափոխական մեծած ենք մանավանդ Լիզբոնի 5 դղոց ժամանակ Օտավայի 3 դղոց ժամանակ բայց եթե որ լաբուրիշ հարցումը հարցրեմ քեզ եթե տուն հիմա Հայաստանը լայիր ինչ պիտի նայիր քանի որ ասքեմ papak ունիս գորով ունիս Իդես երբ որ նոր Արցախի այս բادرազմը վերանորոգվեցավ եւ լսեցի ես շատ սկացական էի ինչպես ամենքս եւ գուլայի եւ գաղերսեի աստուծո դեր հայ ասկս ժողովուրդս եւ մեջես նորին այդ նույն այդ սկացումը արտնցավ եւ ես ուզեցի երթալ եւ պատերազմին զինվորներուն հետ բայց ես մարզված չեմ անշուշտ զենք երբեք չեմ գրած եւ ասիգա սկացական որոշումը պիտի ըլլար եթե ես մարզապես երթայի մի ան պատերազմելու բայց դերը եւ որ սկսա աղոթելու շարունակեցի աղոթել եւ դերոջը երեսը հնդրեցի այս նյութին մեջ դեր ինչ կուզես ասեմ որով ես որպես աստծո թակավորության մեջ որ գծարայեմ որպես missionary ասի դեր մի քանի դարներ առաջ եղած եմ Հայաստան որպես missionary trip-ի համար բայց ասի դեր ահա ես ձեզ ղրգեեցի ղրգե եւ մենք այս տարի նոյեմբերին Հնդկաստան բիլի երթանք mission trip-ով բայց ես սկսա աղերսել դերոջը դեր ինձ ղրգեց նախքան ցուն իմ արջվես չեր եթե չերտաս ես չեմ երթանուն սկացումներով բիլի չերտամսի եւ այդ սկացումը դարձավ հոգեվոր խորունգ սկացումի եւ այդ փերը որ սրդից ծրավ եւ սկսա աղոթելու եւ ահա որոշ ժամանակ եւ այսօր մենք որոշած ենք արդեն երթալ Արցախ երթալ Հայաստան եգող շաբթվա մեջ որպես հոգեվոր պատերազմողներ մեր մաննավոր զինվորներուն ողքին կանգնելով եւ ինչ որ պետք ունի մեր ժողովուրդը մեր հայ ազգը մենք ուզենք այդ օրնությունը եւ այդ քաչությունը այդ քաչալերանքը բերել որովհետեւ գիտես Գարին ջան մենք բռնանք սկացումներով երթալ բայց մեր զորությունը հոնը ինչ բան որ մեր ցերքին մեջն է եւ մարզված են ինչպես Դավիթ ցակավոր զրահները իրեն համար ծանր էին որով մարզված չէր բայց իր ցերքը այդ բարձրագույն ուներ եւ աստծո հզոր աստծո անունը անոր վստահելով է որ ինքը հառաչ կնաց եւ քողյատը դավալեց այսօր իմ ցերքիս մեջ ես ունիմ աստծո սուրը սուրբ հոգու սուրը եւ ինչ բանի որ մեջը մարզած է ինձ ահա ես այդ դերն է որ զորացած եմ եւ մարզված եմ եւ գխնդրեմ որ դերը ինձ կորզածի իր փարքին համար մարզված ասելով ինչս էլ գուզես Գիտես ինչպես ճիշտ նույն պատկերը գրնաս պատկերացնել ինչպես Բողոս Արաքյալ գխոսի Եփեսացիս 6-րդ գլխու մեջ սպարազին 6-ը կսե Աստծո սպարազինությամբ կփախտադի ճիշտ փանագի մաննավոր հռոմեական փանագի հետ կփախտադի որ ինչպես սպարազին վինք ուրեմն ճիշտ նույնն է երբ որ հոգևոր պատերազմի մեջ ենք ինչպես զինվորը պետք է պատրաստվի
Ինչպես բանակին մեջ ամիսներ գմարզվին, երբեմն տարիմը գմարզվին, ինչպես զենքը գրեն, եւ նույնպես այլ հոգեվոր աշխարհի մեջ պետք է մարզված ըլլանք, որ ինչ ցեվով մենք պետք է պատերազմենք, որովհետեւ այս սխալ պատերազմներ բնակ դանել հոգեվորապես նույնպես։ Եթե հոգեվոր պատերազմի մասին անոնք, որոնք շատ չեն լսած կամ բաց չեն, գրնան անոր մասին խոսիլ, եթե հարմար է։ Այո, օրինակի համար գրնաս ասել, ինչ է տարբերությունը հոգևոր եւ մարմնավոր պատերազմին։ Որպեսզի հոգևոր եւ մարմնավոր պատերազմը հասկանանք, նախ հոգևոր պատերազմը ինչ է եւ հոգևոր աշխարհը ուր է։ Ասիկա շատ կարեւոր է հիմնական գետմն է, ասիկա, որ գողոսացիս 1/3-ի մեջ կխոսի խավարի թակավորության եւ լույսի թակավորության մասին։ Ինչ են ասում խավարի եւ լույսի թակավորությունները, Աստծո եւ սատանայի թակավորությունն է։ Պատերազմը դա հոգեվոր եւ հոգեվոր աշխարհի մեջ սատանայի եւ Աստծո հրեշտակներու միջեւ։ Եզեկիել 28-ին մեջը գտեսնենք, ինչպես եթե մի ծրախտեն ծուրս վտարվեցավ սատանան, Եսայա 14-ը նորեն կխոսի սատանայի անգումի մասին, եւ հայտնություն Հովանու 12:4-ի մեջ խոսի նաև այն հրեշտակներ, որ իր հետ ծուրս ծկվեցան, ծուրս վտարվեցան սատանային հետ, եթե մի բարձեն։ Ուրեմն այս հրեշտակներուն եւ Աստծո հրեշտակներուն մեջ պատերազմ կա հոգեվոր աշխարհի մեջ։ Աներևույթ աշխարհ է, խավարի իշխաններու թեմ պատերազմի ռազմագերբված է փանավով հոգեվոր աշխարը, շարին աշխարը նույնիսկ, ինչպես Աստծո աշխարը, եւ որպես ամեն ցևով կփորձե չարը, որբեսի այնպես ընե, որ ինքը աներևույթ է, եւ այս պատերազմները մարմնավոր են միայն, ինքը բահված է ամեն մարմնավոր պատերազմի յետև, եւ իր իշխանությունները, իր չար հոգիները, Եփեսացիս 6:12-ը գսե, վասնզի մեր պատերազմը արյունի ու մարմինի հետ չէ, հավա իշխանություններու ու պետություններու հետ, եւ այս խավար աշխարհին իշխաններուն հետ, երկնավորներուն մեջ եղող չար ոգիներուն։ Ուրեմն հոգևոր աշխարհը դա, ինչու՞ է արյունի ու մարմինի հետ չէ, որովհետև շատ անգամ մենք դեսնենք մի ամփանականը, բայց եթե բախված է ինքը չարը եւ աս հոգևոր աշխարհը, որ գիշխե երկիրներու վրա, այս իշխանությունները, պետությունները ով են, երկիրներու իշխանություն պետություններ են մարմնավոր, միևնույն ժամանակ հոգևոր իշխանություններ են եւ պետություններ են, որ կկործածեն այս մարմնավոր թակավորությունները եւ իշխանությունները, որովհետեւ պատերազմները ստեղծեն, որովհետեւ իրարու թեմ լարեն, ըլլա Աստծո զավակները, ըլլա ժողովուրդը աստեր իրարու թեմ լարեն։ Եվ ասիկա դեսնենք մենք Թամիելի Մարգարեյան մեջ շատ հստակ ծևով, որ ասիկա տարածքային համաշխարհային պատերազմ է, հոգևոր պատերազմ է։ Ուզեմ գարցալ Թամիելի 10-րդ գլուխ 12-13։ Եթե Թամիել գաղոթեր 21 օրքիդեն ամենից ինչպես զոմաբահությամբ գաղոթեր եւ հրեշտակը երեսավ, ասա մի վախնարով Թամիել, քանզի այն առաջին օրեն ի վեր, որ քու սիրտը դվիր հասկանալու եւ քու Աստուծույթ արչեւ քու անցդ խոնար հեծուցիր, քու խոսքերդ լսվեցան ու ես քու խոսքերուդ համար եկա, բայց մարսիկներու թակավորության իշխանը 21 օր ընդդիմացավ, սակայն ահա Միքայելը, առաջին իշխանները մեկը, ինձ օգնության եկավ ու ես հոն բարսիկներու թակավորներու քով մնացի։ Իսկ շարունակի շատ ամփոփ ծևով ասեմ, դարձյալ խոսի 10-րդ գլխում 21-ին 22-րդ համարներու մեջ ույներու իշխանի մասին։ Ցուց դեսնես ինչպես այս իշխանությունները երկիներու անուններ գտա, բայց այսօր հետին կխոսի չար խավար աշխարհի իշխանություններու մասին։ Ուրեմն մենք Մատթեոս 18:18 շատ հստակ ծևով կներկայացնեմ, ինչպես կապված է հոգևոր աշխարհը եւ մարմնավոր աշխարհը։ Պատասխանելու համար ճիշտ հարցումիդ, եւ դսե այն ինչ բան, որ երկնքի թակավորության փանալիները հանցնեց Տերը մեզի, Տեր Հիսուսի իշխանությամբ ունենք մենք այս փանալիները, եւ ինչ բան, որ այս երկրի վրա գաբենք, երկնքի մեջ կապված պիտի ըլլա, ինչ որ արցագենք երկրի վրա, երկինքի մեջ արցակված պիտի լինի։ Այս ինչ կնշանակի։
մենք որպես Աստծո զավակներ իր արյունով մաքրված, սրբված, փրկված իշխանություն ունենք Քրիստոսի անվան զորության եւ իր արյան զորության միջոցով, եւ մենք այդ փանալիներ ունենք թակավորության գաբելու եւ արցագելու։ Ուրեմն մենք, երբ որ աղոթքով, զոմաբահությամբ, մեր անձերը խոնարեցնելով, աբաշխարելով գուքանք Աստծո արչեւ, եւ մենք աղոթքով կխնդրենք եւ կսկսենք գաբել այդ չար իշխանները, խավար աշխարի իշխանները, չար հոգիները կսկսենք գաբելու, անոնց վրա իշխանություն դված է դերը մեզի, եւ անշուշտ ասիգա պետք է մարզված լինի մեկը, եւ քիտնավոր իշխանություններով վրա իրեն դրված է այդ իրավունքը, իրավունքներ կան, որ դերը դրված է territorial դարածքային իրավունքներ են ասոնք, ըստ ուշ պետք է լալ, անոր համար մարզվել պետք է, բայց երբ որ ճանչնանք եւ քիտնանք եւ կանչված ենք այդ գաբելու եւ արցագելու, մեր հայր Աստված երգենքեն Տեր Իսուս եւ հրեշտակ փանագները կարծագվին մեր աղոթքներուն որպես արդյունք։ Եվ սել կուզես, որ ինչ որ ասիր մեր աղոթքները ծոմաբահություն ադոնք մեր հոգևոր զենքերն են։ Ամեն, ամեն, շատ հոգևոր զենքեր ունենք, Կարեն ջան, շատ են հոգևոր զենքերը, բայց աղոթքը, այո, եւ Աստուծո մտերիմ հարաբերության մեջ ըլլալով, ասիգա Քրիստոսի անունը, իր արյունը մեր հոգևոր զենքերեն մի քանիներն են։ Սպառազինությունը մեր հոգևոր զենքն է, սուրը անպայման մեր հոգևոր զենքը, խոսքը, այո։ Անի ջան, գրնաս օրինակ մդալ, երբ որ ինչ որ սիր Մաթեոս Մաթեոսի մեջ, որ ինչ որ արցագենք երկրի վրա, կարծագվի երկինքը, գրնաս օրինակ մդալ։ Անձնական փորձառութ են է։ Նո, ընդհանուր օրինակ, որ ավելի հստակ հլա։ Ես գրնամ ասել, որ ինչպես օրինակ մտամ, որ երբ որ մենք գաղութենք, եւ երբ որ մենք ուքանք Տերոջը արչեւ եւ գխնդրենք, որով հրամանադարը Հիսուս Քրիստոս է, մենք իր մի առաջ չենք գնաշարժի, եւ երբ որ գխնդրենք իր մեն, եւ այդ նախ իրավունքը գխնդրենք, որ դեր իրավունքը դուր ինձ, այս ինչ ոմանք ունին երկիրներու վրա իրավունքներ, ամեն մեկ անց կրնալա մեկ երկրի վրա իշխանություն դրված է, իր ընտանիքին վրա, անցերու վրա իշխանություն դրված է, եւ աղոթքով մենք ուքանք եւ գսենք, կխնդրենք, կներգայացնենք այդ մեր քադը հայ Աստծուն աղոթքով, եւ հոն մեզի, երբ որ իշխանություն գտա եւ հրեշտակներ գարցակի, հրեշտակներու փանագներ գարցակե, եւ այդ իգամ մեր գրնակը որպես պաշտպանություն, մենք այդ իշխանությամբ արդեն գտեսնենք հետևանքը։ Պատերազմի եզի գրնամ Աստծո խոսքին օրինակ տալ, երբ որ Մոսես կսե ելից 7:11-ի մեջ, դեսեի, որ Մոսես իր ցերկերը վեր կբարձրացներ պատերազմի ժամանակ, իսրայելացի ժողովուրդը կհաղթեր, երբ որ իր ցերկերը կհոգներ եւ վար կբերեր, թշնամի փանագը գսե կհաղթեր, անոր համար իր ցերկերուն դա քարեր ծրին, եւ այդ քարերը աղոթքներն են, մեր աղոթքներն են, եւ ասիգա գներգայացնի, այո, պատերազմի երթային, այո, պետք է պատերազմեին, բայց միևնույն ժամանակ այդ աղոթքները ցերկ վեր բարձրացնել, փարփանել եւ աղոթելը, ասիգա հոգեոր պատերազմն է, զուգահեր մարմնավոր պատերազմին հետ միասին, եւ ես կրնամ անձնական օրինակ դարձնել, որ ինչպես երբ որ մենք քույրերով գաղութեինք շաբաթ օր Հայաստանի համար, հայ ժողովրդին եւ մեր պատերազմին համար, հոգեոր պատերազմի մեջ էինք, եւ մենք սկսանք, շատ կարեւոր է ասիգա, ուզեմ մեջ բերել, մենք սկսանք հաղորդություն առնելով, նախ աբաշխարելով, մեր մեղքերը խոստովանելով, շատ կարեւոր է, որով Աստծո խոսքի մեջ կսե, ձեր մեջ են նզովածները, մեղքը դուրս տրեք, որպեսզի պատերազմը հաղթեք, անոնք լան մեր մեղքերը անցնական, լան մեր ասկին մեղքերը, եւ մենք սկսանք խոստովանել, եւ սկսանք մենք պատերազմի մեջ մտնել, ինչպես դերը գարաչնորդեր մեզ, եւ տեսանք ինչպես այդ չար իշխանությունները սահմանին վրա էր Թուրքիո եւ Հայաստանի, եւ ինչպես դերը առաջնորդեց ամփոփ ծեվով, չեմ ուզեր մանրամասնության երթալ, եւ մենք պետք է որ արցագեինք, գաբեինք, եւ տեսանք նույն ժամանակ, երբ որ աղոթեցինք միասնապար, միապանությամբ, ամենքս միասին, ես տեսա եւ ուրիշ քույրը տեսավ, եւ նույն ժամանակ
ինձի տեքստ եկավ այդ վարգյանին, այդ անձեր, որ մեր գրնագին ալ խնդրած էինք, որ աղոթեն այդ պատերազմի մեջ եղած ժամանակ, հոգևոր պատերազմի, նույն ժամանակ ես դեսա Հայր Աստված, երբ որ մենք այդ աղոթքը ընկ իր հրեշտակներու բանագին հրաման տվավ, որպեսի կա եւ դեսա Հայաստանի սահմանին վրա գանկնեցան, վերեն օթին մեջ եւ սահմանին վրա, հողին վրա գանկնեցան, եւ նույն ժամանակ քույրը հաստատեց եւ այդ անձը սավ անի, այս վարգյանին սավ, երբ ցուկ կաղոցեք Հայր Աստված հրաման տվավ սավ իր հրեշտակներուն, եւ եգան հայկական հողին վրա գեցան սավ, հալելույա, ամեն, արդեն ես փշակահաված եմ, հալելույա, փառք Դիո, զոր Աստված ունենք, հույսի Աստված ունենք մենք տարին տար, անոր համար հոգևոր պատերազմողներ կքաչալերեմ, որ միապանությամբ արդեն գնենք, արդեն ամեն կողմեն հավաքված ենք աշխարի 4 կողմեն, եւ ամենքս միապանությամբ կաղոթենք, իմ խոսքս անոնց է, որ իրենք կանչված են ճակատ հոգևոր պատերազմի եւ ցույցած են իրենց սրդերը եւ ցերքերը ցույցած են, այսօր կքաչալերեմ, թող դերը զորացնեք ու ցերքերը, թող դերը իր զորությունը հագցնեք քեզի, արույցի հութայի արույցի զորությունը հագցնեք եւ կանգնեցնեք քեզի որպես իր թակավորության եւ հայոց բանագին մեջ, որպես պաշտպան հոգևոր զինվոր։ Հալելույա։ Ինչ որ բաժնեցեցար Եփեսացիս 6:12, որ մեր պատերազմը արյունի եւ մարմնի հետ չէ, այլ բեդություններու հետ է։ Ինչ կխորիս մեր Արցախի պատերազմը։ Ներգա աս օրերում մեջ, որ պատմությունը բոլորս կգարցանք, որ 105 տարի հետ նույն պատերազմը, նույն ծևով դա, ասենք դարբեր ծևով, գիտես, այն ժամանակ եւ պատերազմը եղավ, ասենք որ այն ժամանակ social media չի գար, որ մարդիկ գիտնային, բայց հիմա ամեն ինչ վարգյանը վարգյանին աշխարի մեջ գրնան գիտնալ, եւ ազգերը լուր գեցած են, ինչպես գրնաս գաբելասիգա։ Գիտես, երբ որ նորենս եմ գաղոթեի ասկի ամիսներ առաջ, եւ դերը կհայտներ ուրիշ ասկերու մասին, արտության գրագը, որ գղրգեր եւ աղոթքի սրդիս վրա ձանրափերնումը գտներ, եւ ասի դեր, իմ ժողովուրդս հավա, իմ ասկս դեր, արտության աղոթ, արտության գրագդ պիտի գրգես, եւ դերը ասավ այո, եւ ցցուց ինչ ցևերով, եւ երբ որ աղոթքով մենք միապանությամբ ժամանակը պիտի քա եւ պիտի դեսնես սա, ուրեմն այս եւ սա հայտնեց դերը, որքան գսիրեմ ես իմ հայ ժողովուրդս սա, եւ մենք որպես հայեր շատ անգամ գդագով գսենք, կխնդրանք երկնքի մեջ լեզուն հայերեն լեզու է, եւ բայց ասիգա ինչ որ դերը հայտնեց ճշմարտություն էր, իդես սա հայ ժողովուրդը իմ առաջին բդուղն է եսավ, իմ զավգիս Քրիստոսի առաջին բդուղն է եսավ, որ ընդունեցին Քրիստոնեությունը, ընդունեցին իմ զավակը սսավ, անոր համար հադուկ է եսավ հայ ժողովուրդը, իմ զավգիս ավետարանի լույսը առաջին ժողովուրդն էր, որ ընդունեց, եւ չարը առաջին բդուղը գիտենք մենք պատմության մեջ, ինչպես հերովտեսներ, Փարավոններ պիտի հանեն, այդ իշխանություններով, այդ թակավորություններով գրնագը չարին հոգին է, սատանան է անոր գրնագը, ների հոգին է, որպեսզի փնաչնչի այդ առաջին բդուղը, որպեսզի այն ինչ որ դեր մեծ ծրագիր ունի հայ ժողովրդին, հայ ժողովրդին միջոցով շատ մեծ ծրագիր ունի, նպատակ ունի, եւ անիկա այդ չահն է, այդ լույսն է, լուսավորչի գանթերը, ադ լույսը, որ արաքյալները Թադյոս եւ Պարթոլոմեոս փերին Հայաստան, այդ Սուրբ Օգնին գրադը այդ շահը փերին, եւ այդ շահը դարձվեցավ, եւ այդ լուսավորչի գամթերը գուզե չարը մարել, բայց ես գուզեմ այսօր աս երկը մտի կնեի քանի օր է, եւ շատ հուզված, եւ այդ վստահությամբ քիտնալով, որ ադ լույսը եւ որ դերը ինքը վարած է, ոչ մեկ անձ, ոչ մեկ մարդ, ոչ մեկ սատանա, ոչ մեկ թշնամի կարող չի մարել, եթե ցույց տարին ջան, գուզեմ գարտալ ասիգա, ասի երկիրն է, Հովանես Թումանյան քրած է, բայց շատ իսկապես մարգարեություն է ասիգա մեր հայ ժողովրդի աբակային, եւ ադ մարգարեություն աս վերջին օրերում մեջ գերագանանա, եւ ասիգա ես դգրտնեմ, եւ այդ մարգարեական խոսքերով հիմա գուզեմ գարտալ ասիգա, Դասը գես քիշերին գանթերը վար, գախը ընկած երկնքից, լուսավորչի գանթերն անմար հայոց մտնած երկնքից,
Գախը ընկած առանց բարան, արաքածի գադարին, ու սեղանից հսկայական լույս է տալիս աշխարհին, լույս է տալիս երկար տարեր, ու վարվում են միշտ անշեչ սուրբի մաքուր արցունքները յուղի դեղակ նրա մեջ, ոչ մարդկային ցեր կհասնի այն ահավոր բարձունքին, եւ ոչ քամին կհագցնի վիշապ քամին ահագին, երբ բադում է մութ խավարը չնաշխարիկ մեր երկրին, երբ դիրում է ահն ու վախը թույլ գասկածոտ սրդերին, ով անմեղ է լիքը սիրով ու հավատով անսասան, ով նայում է վար հույսերով, հալելույա, հալելույա, շնորհակալ եմ դեր, շնորհակալ եմ Փարքեզի դեր, նա դեսնի այն մշտավար շահ գախված երկնքից, ասես Աստծո աչքը բայծար հսկում է ցած երկնքից, ինչ անուշ, ինչ ճշմարիտ խոսքեր են, այդ արցունքները յուղի դարձած է, եւ այդ արցունքները դերը սրբած եւ օրտնած է, Տարին ջան, եւ ոչ իսկապես Մարգարեյան խոսքեր են, ամեն այնքան բարձր է, որ ոչ մեկ ցեր կարող է հասնել, եւ Աստծո աչքերն են, որ գիտի այ ժողովուրդ, եթե ինքը մեր հետն է, ով ես եմ գրնալ, հալելույա, հալելույա։ Անի, երբ որ գսես գմդատրեք երթալ Հայաստան, Երևան, թե ոչ Արցախ։ Մեր իմ սրդիս վրա գրնամսել անձնական Արցախն է, զինվորներու կողքին վստահ իմ հոգեկան վիճակներու մեջ են, իմ գոչումս մասնակիտացած եմ հոգեկան PTSD trauma եւ քաչալերան կուզեմ լալ աղոթքներովս ովևէ մեկ ուրիշ ծառայություն, որ նույնիսկ եթե ես իմ ցերկովս իրենց լվացները պետք է ունեմ, ես պատրաստ եմ, ես պատրաստ եմ երթալու եւ Արցախ մենք ուզենք հոն հասնենք, բայց եթե ոչ, լսեցի Երևանի մեջ շատ պետք է, ուր որ դերը, ինչպես որ ծուրերը կփանա, ուր որ գարաչնորթե պատրաստ ենք ստո իր սուրբ հոգին առաջնորդի եւ մեզ մի առաջ երթա։ Ամեն, ամեն։ Եթե գուզես բամը ավելցնել կամ աղոթքով վերջացնենք։ Ես գուզեմ նախքան աղոթենք մի քանի համարներ կարդամ Քաչալերենով, մեր հայ ժողովուրդը Քաչալերենով, մեր փանագը, զինվորները, եւ գուզեմ քիտնակ հայ ժողովուրդ Հայաստանի մեջ։ Դուք մենակ չեք։ Այո, մենք սպիրկի մեջ ենք։ Շատ անգամ երկրորդ գես հայու պես նայված ենք սպիրկի մեջ, բայց մենք չենք լքած մեր հայրենիքը, մեր սրդով մենք հոգիով կապված ենք մեր հայրենիքին, եւ ահա գլսեմ սպիրկեն շատեր օգնություններ կհասնի, դրանալ որ մենք ցուրսեն ավելի դարբեր ծևով կարող ենք մեր հայրենիքը պաշտպանելու կամ օգնելու դարբեր զանազան ծևերով, բայց առանց ինչես, եւ մենք հոս կանգնած ենք, եւ հալելույա, ուզեմ մի քանի համարներով քաչալերել Հեսու 1:9, զորացիր ու քաչասիր եղիր, մի վախնար ու մի զարհուրիր, քանզի քու դեր աստվածդ քեզի հետ պիտի ըլլա, ուր որ երթաս, առաջին Հովանու 4:4, ինչպես քիչ առաջ դարտացիր Գարին ջան, դուք աստուծմեիք որդիագներ ու անոնց հաղթեցիք, չսեր պիտի հաղթեք, հաղթեցինք արդեն մենք, հաղթանակը դարած ենք Քրիստոսով, քանզի մեծ է հոգին, որ ծեր մեջ է, քան թե անիգա, որ աշխարի մեջ է։ Երկրորդ մնացորդած 20:15-ին գսեց, թուք մի վախնակ, ու այս մեծ բազմությանը երեսեն մի զարհուրիք, քանզի պատերազմը ծերը չէ, հաբա աստուծույն է, եթե աստված մեր գոմն է, ով պիտի ըլլա մեզի հակառակ, մեզի վնասող ովևէ քորձիկ ամենևին պիտի չհաջողի, եւ մեզի թեմ Թադաստանի ելող ամեն լեզու պիտի թադաբարդվի, դերոջը ծարաներուն ժառանգությունն է ասիգա, ու անոնց արդարությունը ինձ մեհ է գսե դերը, հալելույա, հալելույա, Փարքեզի դեր, շնորհակալ եմ քեզ մեր երկնավոր հայր, Փառքուդան քեզի դեր, դեր Իսուսի անվան զորությամբ ուղղանք քեզի, արյան զորությամբ ուղղանք քեզի, ով Սուրբ Հոգի Աստված, կբարձրացնենք քեզի մեր հայ ազգը, կբարձրացնենք քեզի մեր հայ ժողովուրդը
աշխարի 4 կողմերեն հայ ասկի թադը կբարձրացնենք քեզի այսօր դեր քո արդար փառությունդ իջած է թշնամիին փանագին վրա դեր արդեն շնորհակալ ենք որ ցուն մեր գողքին ես հզոր աստված ունենք դեր մենք վստահած ենք քո անվանդ զորությանը դեր հրաշքներու աստված ես ցուն դեր Շնորհակալ ենք, որ ցուն հրեշտակներդ արծագած ես եւ ապստրած ես, որ մեր զինվորները, մեր ֆեդայիները իրենց ոտքերը քարի չզառնեն դեր։ Փառք ու բադիվ քեզի է դեր Աստված։ Դեր այսօր գաղութեմ բոլոր այն զինվորներուն համար, որ թույլցած եւ դդարացած են դեր։ Կորությունդ հացնես այսօր դեր իրենց։ Գանկնեցնես դեր արձիվի թևեր դաս իրենց դեր։ Արույցի հութայի արույցի մռնչո այդ Սայնը իրենց մեջ են, խոսի դեր, աղաղագեն դեր, իրենց հոգիները, հալելույա, և հոգևոր աշխարի մեջ թշնամիի պանագը վաղծած նահանչե դեր, և մարնավոր աշխարի թշնամիի պանագը նահանչե դեր, Քու խոսքիդ մեջ ցուն տարանակալներ գրգեցիր թշնամիի փանագին մեջտեր, երբ որ քու ժողովուրդը գաղաղագեր, կփարապաներ, գաղոթեր, ահա մենք եկած ենք Տեր գաղոթենք, կփարապանենք, կբաշտենք քեզի դեր ցուն տարանակալներ գրգեդեր։ Շարի մոտ աշխարի փանագին եւ գաղոթեմ ցուն թարցի փերես, ցուն ձունգի փերես թշնամին քու արչեվդ եկնավոր հայր։ Արդար ցածաստանը կխնդրենք Տեր։ Գաղութեմ Տեր, որ ցուն վերցնես մեր հայ ժողովրդի սավերը, վիշտը, խորունգ, վերքերը բժշկես Տեր։ Ամեն։ Ինչպես Եսայա 53-ի մեջ Տեր, քու գսե, քու խոսքդ, որ այո եւ ամեն է, քու վերքերովդ մենք բժշկված ենք Տեր։ Մեր վիշտը, մեր դարավանքը, մեր ցավը ցուն քու վրա արիր Տեր։ Եվ քու արույնը ཐապեցիր մեր հայ ասքին համար Տեր։ Այսօր գխնդրենք Տեր այդ արինը որ մեր հայ ազգը թափած է դեր հողին վրա աղաղագե է քեզի դեր հարցրանա այդ արյան ոչը դեր եւ լսես ցուն եւ պատասխանես Տեր թող որ ազգերը գիտնան այդ լույսը աստղը լույսը որ չի գանթեղը որ ծրած ես ցուն հայ ժողովրդի հայ ազգի հայաստանի վրա դեր տեսնեն եւ գիտնան ով է մեր ազգին աստվածը դեր հզոր աստվածը դեր եւ փառքը ու բադիվը քեզի լայեցնավոր հայր կխնդրեմ դեր այս վարյանին ամեն մեկ մոր սրդին մեջ ցուն խաղաղության մխիթարության յուղովդ օձես բժշկությունդ գրագը թափես դեր անմխիթարեն դեր գլսեմ իրենց աղաղակները անմխիթարեն այո դեր չկա մխիթարություններ չկա մխիթարություն բայց միայն քո մեջ է այդ մխիթարությունը որով ցուն գրգեցիր քո մխիթարիչը Սուրբ Հոգի Տեր կխնդրեմ դեր Սուրբ Հոգուիդ միջոցով սրդերուն մեջ լեցնես քո յուղը մխիթարության դեր եւ ամեն մեկ այդ սուրբի արծունք Տուն յուղի վերածես Տեր, որ այդ գանթերը, այդ չահը, որպես հայ ասկ, անմար մնա, անշեչ մնա, փառք ու դանք քեզի Տեր։ Փառք ու դանք քեզի Տեր Իսուս, շնորհակալ եմ Հայր Աստված, քու մեծ սիրույթ համար մեր հայ ժողովրդին, որքան սրդիդ մոտիկ են քու աչքիդ լույսն ենք մենք Տեր։ Շնորհակալ եմ անոր համար Տեր Իսուս Փրկիչ որ քու արյունը թափեցիր փրկելու մեր հայ ասկը շնորհակալ եմ ով Սուրբ Հոգի Աստված որ քու մխիթարություն եւ քու օձումը հայ ժողովրդին վրան է հավիտյանս հավիտենից ամեն Իսուս հալելույա Տեր հալելույա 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 ամեն աղոթները որ դերոջը կբարձրան բարապի չեն թարնար ամեն Ամեն, ամեն։ Շատ շնորհակալ եմ Անի եւ վստահ եմ որ շատեր որքան օրհնվեցան, ասիգա վերջինը պիտի չլա, ասիգա ասկիսը պիտի լա, թող դերը ժամանակները ստեղծե որ միասին զրույցներ ունենանք
եւ սիրելիս եթե օրնվեցար եւ սիրեցիր անին փաստադրությունները գրնաս իրեն թիմադեդրի էջին վրա ընկեր ալլալ անի արաքելյան ռեվերենդ անի արաքելյան եւ իր մինիստրին անունն է լայթ կոմֆորտեր մինիստրի ուրեմն Աստված օրհնած է քեզի անի Աստված բահե իր Սուրբ Արյանը դակ քեզի եւ ամուսինիդ որ միասին դերոջը առաջնորդությամբ պիտի երթակ թող մեր շարունակենք աղոթել շարունակենք աղերսել եւ կհավատանք որ Աստված մեր ժողովրդին հրաշք պիտի կատարի ամեն ամեն հալելույա շնորհակալ եմ Կարեն ջան այս արիցին համար փառք դերոջը փարի շաբաթ կմաղթեմ քեզի